մեն վեր մեն ուսում են սպանում են փակում են գործը կարճում են այսօր մեր դատախազը Գևոր Կոստանյանը կանգնած ասում է տղամարդու խոսք եմ տալի ի՞նչ տղամարդու խոսք դու դատախազ դու կանգնած դեպքերը մահ զոհերը ասենց մահացած դիակները դրած դու կանգնած տղամարդու խոսք ես տալի տղամարդու խոսք է տալիս ինքը դու ի՞նչ հանցագործին հետ ես դու ռաստոր ես անում դու գողականների հետ ես դու ո՞ր աշխարհից ես դու դատախազ ես դու պետք է մտես այդ մարդկանց դրության մեջ իրանք պահանջում են ի՞նչ դու տղամարդու խոսք ես տալի տղամարդու խոսքը ո՞րն է այսօր դատախազը նման իրավունք ունի որ ասի դատախազը միշտ էլ ասում է այդ խոսքը իմ տղայիս դեպքում ասեց այո Վալերիկը ականատես է եղել բազմաթիվ չարաշահումների զորամասում քնությունը շարունակվում է մեղավորները կպատժվեն եւ ես իմ յուրաքանչյուր ասած բառի համար լիարժեք պատասխանատվություն եմ կրում եւ մինչեւ այսօր ինքը հենց պատասխանատվություն ա կրում ոչ մի բան առաջ չի գնացել ոչ մի քայլ առաջ չի գնացել ինքը միշտ այդ խոսումներ ա տալիս ու պատասխանատվություն ա կրում իրա յուրաքանչյուր ասած բառի համար մի հատ խոսումը պիտի կատարի դա էլ հմեկով հանրային հերոստալիկով ինքը հայտարարեց մի հատ խոստում թեկուս կատարի մի հատ տղամարդու խոստում է գյումրեցիների գյումրիում ա կանաց տղամարդու խոսք են տալի դատախազը կանի տղամարդու խոսքն ա